Omjav dhe merë Jesus Kristos, amen. Hajmë merë, por herginëses, sur pjericia nënko, je gese arka e tunko, je e cin gamko, por bes herginës je vekri. Ës hac merë hanabazort, dur me zajson, je to me zës bardis merë, por bes je me to unk merë ës bardabarac. Je mi tani ës mezi forcutjur, a i përgjar ës mezi qarej, Ziko yer arkayım tüm, yer zorun tüm, yer var, havit yalnız, havit emiz. Amen. İmastu tüm o, Hisus, durins imastu tüm, ızbariz korhe, yer kose, yer korze, araçiko, amen ayca, içar korurtoz, ipaniz, yer korzoz, pergiyasiz, yer kor, yer kor, yer kor, yer kor, yer kor, Gavadan amenasur yerortutyan, hora vortiyin yesur vokiyin. Gavadan kapriyeli ceram avedunin, Kristosi zanuntin, mgarnutyan, çarçarakneru, haçelutyan, yerekoriya tahunin, harutyan, astvatsabes hampardanu, yevor haçago mınısteru. Եվ ահեր ու պարավոր, երկրորդ կարոստին, գնդունին և կարադան, ամեն։ Հավեցին։ Շնավոր նոր տարի։ Շնավոր տարի։ Սաքո պասիտ ինչ։ Նոր են դիրի խորդենք, եթե գլան։ Ինչ։ Չի կասցիք։ Հաշ չէ, նիքորդը գլան։ Սիրելի շնորհավոր նոր տարի, դեր Հիսուս Քրիստոսի սուրբ ծնունդը, խաղաղությունը, օրհնությունը ձեր բոլորի վրա լան և տող դերը, միջամտե մեր կյանքին մեջ և իսկապես այս բոլոր հիվանդությունները հեռացնե մարդկության գլխեն, Աստված իմաստություն դա բոլոր մարդոց, քրիստոնյաներուս հատկապես մեր հավատքի մեջ հաստատ պահե, որպեսզի կարողանանք մեր կյանքը, քրիստոնեական կյանքը սրբությամբ ապրիլ։ Մենք սիրելիներ, այսօրվա մեր հավաքական ընթերցանության համար միասին պիտի գարտանք Սուրբ Կիրքեն արտված ծաղկակաղմը, ուրեմն զանազան համարներ արածեն Սուրբ Կիրքեն, ըլա հին գդագարանեն, ըլա նոր գդագարանեն, Կովկովի պերածեն, որոնք բոլորն խոսին Աստուծո օծյալ որդիին մասին, թե ինչպես պիտի հղացվեր, թե ինչպես պիտի ծներ, թե ինչ պիտի կոչվեր։ Եկեք միասին գարտանք սիրելիներ այս համարները Աստվածաշնչեն արդված և միշտ մի մտի ունենանք, որ Աստված իր սուրբ ծրագիրը ըսկիսպեն հայտնեց իր մարգարեներուն ճամփով, որպեսզի պատրաստե մարդոց միտքը հոգին, որ և իր որդին Հիսուս Քրիստոսը մեր բրգիչ աշխարհը մարդիկ հավատային անունով ուղարկվեին։ Այսօր պիտի տեսնենք, որ դժբախտաբար ծերդողության ընթացքում պիտի տեսնենք, որ դժբախտաբար շատեր չհավատացին Աստծո որդին, անորամար թատաբարտվեցան, բայց փառք Աստծո, որ Աստված իր սուրբ ոգիով մեր ոգի աչքերը բացավ ու մենք տեսանք ու մենք վկայենք, որ Հիսուս Քրիստոս ինքներն է, բրգիչն է, մեր Աստվածն է, մեր հովիվն է, մեր առաջնորդը։ Եկեք միասին գարտանք այս սկանչելի համարները, որոնք արտված են Աստվածաշունչը, Աստուծո օծյալ որդին։ Ահա գույսը պիտի հղանա և որդի մծնի, և ձայն պիտի կոչե Էմանուել, որ կնշանակե Աստված մեզի հետ։ Վասնսի մեզի մանուկը մծնավ, մեզի որդի մտրվեցավ, և իշխանությունը անոր ուսին վրա պիտի երնա։ Անոր անունը պիտի կոչվի սկանչելի խորհրդակից, Հզոր Աստված, հավիրականության հայր, խաղաղության իշխան։ Դավիթին ապորի վրա ու անոր տակավորությանը վրա, անոր իշխանությանը մեծնանում ու խաղաղությանը սահման չկա, որպեսի հիմանքն է մինչև Դավիթյան իրավունքով ու արդարությունով հաստատե ու զորացնես Անիկա։ Անիկա մեծ պիտի ընկա,
Եվ Փարսյանին որդին պիտի գոչվի։ Դեր Աստված անոր պիտի դա իր հորը Դավիթի կահը։ Եվ Անիկա Հակոբի սերունդներ ու վրա Հավիտյանս պիտի թագավորեն։ Անոր թագավորությունը անվախճան պիտի եղա։ Հեծանոցը իր սերքին ան պիտի մաքրե իր կանը։ Սորերը հավատի են Շտեմարանի մեջ, իսկ հարտը այրել անշեջ գրագով։ Օրդնյալ է Իսրայելի Տեր Աստվածը, որ օտրության հասավ և բրկություն վերաբերի ժողովրդին, իր ծառային Դավիթի սերունդեմ հզոր բրկիչ մտավ մեզի, իր սուր մարգարեներու միջոցով գանուխ է մեզի խոստացավ, հրգել մեր դշնամիները ու բոլոր մեզ անողները, և մեր հայրենուն անդեպ իր ողորմությունը ցույց տալ, իր սուր ուղտին հավատարի մտանով։ Մեզի դալու այն, ինչ որ երդումով մեր որը Աբրահամի խոստացած էր, որպեսի առանց սվախի, այլևս մեր դշնամիները բրգված զինք պաշտենք, մեր կյանքի բոլոր օրերում, և իրեն ներկայանան որպես սուրբ և արդար մարդիկ։ Որովհետև Աստված իր կտարած ողորմությամբ իր բարեկամ երկինքեն պիտի ծագի մեր վրա։ Եվ հայտնվի մեզի, որ խավարի մեջ և մահվան շուկին դա կմնային, որպեսի մեր ոտքերը դեպի խաղաղության ճամփան ուղղեն։ Աշխարհի մեջ միակն է Անիկա, որ Աստված մարտոց տվավ, որպեսի անոր անունով կարենանք փրկվի։ Որովհետև Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդին տվավ, որպեսի անոր հավատացողը չկորցվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Որովհետև Աստված իր որդին աշխարհը հրկեց ոչ թե որպեսի աշխարհը տատապարտե, այլ որպեսի աշխարհը կրգե, ով որ կհավատա անոր, չի տատապարտվի, իսկ ով որ չի հավատար անոր, արդեն իսկ տատապարտված է Աստուծո միածին որդիին չհավատալու համար։ Իր անունն է Աստուծո խոսքը, թագավորներու թագավոր և դերերու դեր։ Հարցումներու մեջ Աստուծո հարկ, խաղաղություն երկրի վրա և մարդոց միջև հաջողություն։ Ամեն։ Ամեն սիրելի։ Աստվածաշունչը, Աստուծո սուրբ խոսքերը ամեն մեկ կայլափոխին կվկայեն իր որդիին մասին, անոր համար Աստված երկինք էին քանիցս վկայեց ու ասավ, ասիկա է իմ սիրելի որդիս, անոր մտի գրեք։ Եվ անոր համար է, որ սիրելիներ, մենք դեր Իսուս Քրիստոսի սուրբ ծնունդը և մկրտությունը միատեղ նորենք։ Այս տարյաց հարակերական սուրբ եկեղեցին հին ավանդության համացայն դեր Իսուս Քրիստոսի ծնունդը և մկրտությունը միասին կդոնեն, անոր համար երբ որ իրար գողջունենք ասենք Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Ինչ է հայտնությունը Քրիստոսի, որ Աստված երկինքեն վկայեց, որ այս է իմ սիրելի որդիս։ Անոր համար սիրելի քույրեր եղբայրներ, այսօրվան մեր այս տարվա առաջին սերդողության ժամանակ, երբ վաղը խթունն է, ջրականուցն է և ամսում վեցին դեր Իսուս Քրիստոսի սուրբ ծնունդն է, որ պիտի դորախմբենք, միասին պիտի երգենք այսօր այս տարյաց հարակերական եկեղեցու հին, շատ հին շարականներեն քանի մղատը։ Առաջին շարականը խորհուրդ մեծ, Սուրբ Մոսես խորենացին կրացել, 1500 տարիներ առաջ, 1500 տարի որ այս շարականը երգենք և գսեմ, որ խորհուրդ մեծ և սքանչելի, որ այս օրը հայտնվեցավ, ով իրները ռեշտակներուն հետ երգել աշխարհին ավետիս ունա։ Ինչ կսեմ, ձնավ նոր արքա Բեթլեհեմ քաղաքի մեջ, ով մարդոց որդին է, օրհնեցեք, որովհետև մեզի համար մարդացավ։ Ամփավելին Իսուս, որ ոչ երկինքը և ոչ այլ երկինքը գտնար իր մեջ ավել, խանձարանի մեջ պատմեցավ, իր հոր մեջ չմեկնեցավ, սուրբ քարայրի մեջ պասմեցավ։ Այս շարականը սիրելներ երկու եղանակներ ունի, ծանր եղանակ և թանտալ կամ արագ եղանակ, ուրեմն առաջին օրը պիտի երգենք ծանր եղանակով, խորհուրդ մեծը, և ապա պիտի երգենք նույս երկու դուները թեթև եղանակով։ Պատրաստ, խորհուրդ մեծ և սքանչելի։
Oh,
Հաջորդ երկու երկերը միջերան սիրելներ մկրտության շարականները մկրտության երկերը երբ որ չորրորդների ժամանակ սուրբ ծնունդին օրը գերտին ուրեմն այս շարականները գրած է այս օգևոր երկերը գրած է Պետրոս կետատարծ կաթողիկոսը Պետրոս կետատարծ կաթողիկոսը պատկերացուցած է Հիսուսի մկրտությունը հետևյալս է Գիշեր եւ որ Հիսուս եկավ մկրտվելու Հովհանես մկրտիչ ինչ ասա ասա որ դեմ ես քեզ մի մկրտեմ գավիցի ես եմ որ քեզ պետք է մկրտվեմ եւ Հիսուս ասա որ ինչպես որ արդարությունը ցկի այդպես որ կդառնի ուրեմն Պետրոս կաթողիկոսը գմտածի որ Հովհանեսի նման հորտանան կդնալ եւ որ դեսա որ իր արարիչը իր դերը իրեն եկավ մկրտվելու ասկսավ բախին Վտանգ վտանգ սկսավ ճուրը բախին։ Եվ անոր համար Հիսուս հորտանան կետի մեջ գամներով հորտանան կետի նսավ։ Կետ, մի սարդուրիր, մի վախնար, կո արարիչն եմ ես։ Եկած եմ մկրտվելու և մարդոց մեղքերը լվանում։ Այդ ժամանակ գսե այսօր հայկական ցայնը, աստուծո ցայնը, երկինքեն ուրախությամբ հայտարարեց որ ասիկա է իմ սիրելի որդիս։ Անոր համար այսական կաթողիկոսը խոսք ու հետքերին հորտանան կետին ասե այ կետ, հորտորե, ուրախացիր, լեցվիր, որովհետև Հովհանես մկրտիչը եկած է Հիսուսը մկրտելու։ Այսօր Սուրբ Հոգին երկինքեն աղավնագեր վիճակ, հրեղեն լեզուներով, հետո աշակերտներ ու ռաբինիչներ, այ կետ, հորտանանի կետ, ուրախացիր մեծ գարաբետին հետ, Հովհանեսի հետ։ Այս է սիրելիներ ավասիկ այս շարականին պատկերը և իմաստը։ Եկեք միասին երկենք ով զարմանալի սկաչելի այս շարականը։
Հարգես Աստված, հարգես ու բոլոր տված օրհնություններուն համար հարգուտ քեզ։ Գրգինական սիրելիներ, շնորհավոր նոր տարի եւ օրհնյալ սուրբ ծնունդ, թող այս տարի բոլորիս համար դառնա հավատքի մեջ խորացման, մեր մեղքերեն ցերբազատման ապաշխարության տարի, թող Աստված այս տարի ողորմի մեր ազգին, ներում մեր բոլոր ազգային թե անհատական մեղքերը, սխալները, մեր ազգի զավակները գիտակցության կան, ապաշխարության կան, ղիրոջ դիմաց ծունգի կան, Աստուծո ողորմությունը հայցեն, որպեսզի նաև Աստուծո զորության կարողանան ոտքի գալնել գրգինական եւ դեմ դնել եւ երևելի եւ աներևույթ բոլոր թշնամիներ։ Թող Աստված սիրելիներ իր ողորմությունը առատացնե մարդության վրա, թող Քրիստոսի բժշկությունը աշխարհին վրա արագ կերպով տապվի, այս կորոնա ժահրը հերանա եւ բոլոր տեսակի հիվանդությունները, քաղցկեղը եւ հիվանդ ամեն տեսակի նեղությունները, իսկ բոլոր դժվարությունների մեջ դերը մեզի համբերություն դա, ողորմություն դա հավատքի, որպեսզի կարողանան հաղթանակած բոլորեն դուրս գալ։ Բարի եկածեք սիրելի առազատներ, ողջունեմ ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի սուրբ սիրով, բոլորանում որոնք դարիներ շարունակ ներկա են այս երկրությանց, եւ բոլորանում որոնք Աստուծո սուրբ ներկայության այսօր գրգին անգամ վերադարձած են կամ առաջին անգամն են, եւ նաեւ բոլորանում որոնք համացանցի ճամփով գետեւին հավասիկ այս տարի 2022 թվականը 17-րդ տարին եղա, որ մենք սուրբ գրքի սերդողություն կատարենք։ Եթե մինչև համարսարակացած լայիկ, վկայական դարձնեիք։ Եթե բարձ դիտը լար, կամ բժշկությունը լար, բժշկինը լայիկ։ Բայց կտեսնեք, որ սկզբեն ոչ ես, ոչ դուք վկայական չենք առած, որովհետև մեր վկայականը Տեր Հիսուս Քրիստոսն է։ Աստուծո խոսքը անսահման է, Աստուծո խոսքը օվկիանոսին ավելի խորունգ է, գիտեք չէ, եւ որ օվկիանոսին դիմաց կգանքնիք, մենք ոչինչ կերենք օվկիանոսին դիմաց, այլ հսկա նավերը, որ եւ որ դիմացը կգանքնիս, վիթխարի կերենք, բայց օվկիանոսի մեջ ազիվ գետ մնեն, եւ որ օվկիանոսին դիմաց կգանքնիք, ինչ կսեք, այսինչ կերենցություն, այսինչ վիթխարի հզորություն, բայց իրականության մեջ, սիրելի քույրեր եւ մայրեր, օվկիանոսին դիմաց գանքնելով եւ օվկիանոսը դիտելով, դակավին անոր գեղեցկությունը դեսած չեն գնա։ Եթե որ կտեսնենք օվկիանոսին ճշմարիտ գեղեցկությունը, եւ որ սուզվին գալով մեջ, եւ որքան խորասուզվին, այնքան նորաշարներ դիմացից կբացվին։ Աստուծո սերը ճիշտ այդպես է։ Աստուծո սիրուն դիմաց գանքնել եւ ասել, որքան հզոր է Աստված, անիկա բավարար չէ սիրելը, որքան Աստուծո խոսքը գծերդեն, գտապանցենք մեջը, գտեսնենք, որ մեղրեն ավելի անուշ են այդ խոսքեր Աստուծո, եւ գտեսնենք մեր Աստուծո հարկը, սերը, ներկայությունը եւ կարծությունը։ Գծերդենք Հովհաննու ավետարանը, եւ անցող տարի ավարտեցինք 16-րդ գլխու 4-րդ համարի առաջին աժինը։ Բստիկ վերակալում անենք սիրելիներ, եւ ապա այսօր շարունակենք 16-րդ գլխու 4-րդ համարի 2-րդ մասեն մինչև 11-րդ համարը։ Տեր Հիսուս տեսավ, որ իր աշակերտներուն ասավ, այս բոլոր բաները, որ ձեզի խոսեցա, խոսեցա մեկ պատճառով, որ ձեր հավատքը չկորցնեք։ Ըստ իսկ ձեզի էսի, որ դեպություններ պիտի գրեք, դժվարություններ պիտի գրեք, նախքան խաչվիրս, նախքան ձեզ մեր բաժնվիրս, որպեսի հանկարծ, եթե տեսնեք իմ ճարճարակս, սերբակալությունս, ճարճարակս, իմ ծաղրվիրս, անարկվիրս, խաչվիրս ու թաղվիրս չդգարանա։ Եվ հիշեցեք Հիսուսը սա։ Հիշեցեք, որ ինչպես որ ինձ երին, ես որ ձեր դերն եմ ինձ երին, ապա ցեզյան դիգերեն։ Եվ ինչպես որ զիս հալածեցին, ինձ հալածեցին, ցեզար պիտի հալածեն։ Ժողովարանները դուրս պիտի դնեն, նույնիսկ պիտի սպանեն։ Եվ այդպես ընելով, մարդիկ պիտի կարծեն, որ Աստուծո ծառայությունը մատուցանեն, լապ բամը գրեն Աստուծո,
Մինչդեր իրականության մեջ սաստված է որ գանացել։ Եվ Հիսուսը ասավ. Սակայն ասկա ասիցեզի որպես եւ ժամանակը կա հիշեք թե արդեն այս բոլորի մասին ցեզի ասած էի ու չէ դգարանակ չումսադի չումսադը լքվի հիմա սիրելներ պիտի լսենք որ դեր Հիսուս Քրիստոս կշարունակի իր խոսքը եւ կխոսի Սուրբ Հոգին թերի մասին թե Սուրբ Հոգին ինչ կերակատարություն պիտի ունենա աշխարհի մեջ եւ հավատացյալներու կյանքին մեջ Անցնենք Սերբոնտյան Դեր Հիսուս գսել 4 ուրեմն 16-րդ գլխ 4-րդ համարի 2-րդ մասը 2-րդ նախադասությունն է որ միգարտան Ասոնք ըստ իսպեն չսիցեզի որպես որովհետև ցեզի հետ է Եթե Դեր Հիսուս իր աշակերտներուն հետ էր Եթե Դեր Հիսուս իր աշակերտները ընդրեց 3 տարիներ առաջ իր երկրավոր առաքելության սկիզբին սկիզբին անոնց այս բոլորի մասին չսավ որպեսի առաջին չհուսադրեին երկրորդ որովհետև Հիսուս այստեղ պատասխան ուտա գսել որովհետև ես ցեզի հետ էի այսինքն ես ցեզի կպաշտպանեի արդեն երբ որ ձեր ներկայությանը երբ որ դու զիսուրեիք ձեր մեջ բոլոր անարքանքները, բոլոր դատապարտությունները, բոլոր քննադատական խոսքերը, բիրց խոսքերը, ամենը ես իմ վրա ստանում։ Ամառաբար սկսեմ ցեզի չսին։ Բայց հիմա որ ահավասիկ կպատրաստվին մեկնելու, կպատրաստվին ծերպակալվելու, խաչվելու, և ապա իմ երկրավոր հորս ո՞վ բարձրանալու, այս բոլորը ցեզի գսեմ, որպեսի ձեր հավատքը չգործընծնեք, որպեսի հզոր ըլլաք։ Ասիրելներ թե ինչու անհրաժեշտ էր, որ աշակերտները իմանային, թե Հիսուսի մեկնելը վերջ, ինչ դժվարություններով թեմ հանդիման պիտի գտնվեին։ Սակայն այդ բոլոր անունք առանցին պիտի չտանեին, անոնց օգնական պիտի տանեին։ Եվ ո՞վ է լար այդ օգնականը Սուրբ Հոգին։ Հիսուս երկինք ելնելով իջնում էր չպիտի խոսի այս մասին, Սուրբ Հոգին պիտի ընկեր աշակերտներուն և բոլոր ավատացյալներուն, որպեսզի կյանքի բոլոր դեպոցյանց դիմաց դժվարություններու հավատացյալներու մեջ աշակերտներ առանցին չսկային, դգար չսկային այս Սուրբ Հոգին զորացներ զանում։ Եվ հիշեցեք, առաքյալները վախկոտ էին, անուս էին, ծգնորս էին, ոչինչ չէին գիտեր, մեծ մասը ծգնորս է, քանի հոգին մաքսավոր էին։ Անոնք սիրելներ, երբ Հիսուս սեփականացավ, փախան, նկեցին զինք ու փախան։ Երբ աշակերտները զորացան, Պենտեկոստեի օրը, երբ Սուրբ Հոգին անոնց վրա իջավ, անոնք զորացան, անոնք քաջությամբ լեցվեցան, և գանգնեցան թագավորներու դիմաց, հրյա հետավարներու դիմաց, ու անվախորեն վկայեցին, որ Հիսուս ինքն է Մեսիան, Աստուծո որդի բրգիչը։ Սիրելի հարազատներ, դերը ինչպես որ առաքյալները պատրաստեց, այսօր մեզ արդը պատրաստել։ Դերը գուզե մեզ մարզել, պատրաստել, ըսկիզբեն, ասելով որ, դեսեք, Հիմա որ հավատքի մեջ սկսած եք խորանալ, հիմա որ դուք ինձ եք հետևին, ամբողջովին լավ իմացել, որ աշխարհը հաշտ աչքով պիտի չնայի այդպես։ Որքան սիրելիներ հավատքի մեջ խորանանք, այնքան ավելի հալածանքներ պիտի սկսին մեր նկատմամբ։ Երբ որ մենք հավատացյալ կդառնանք, այդ ուրախության մեջ կգարձեմ, որ հավատացյալի դանքը այդ ծնծության բահերն է։ Խոստովանին, որ երբ մեկը հավատացյալ դառնա, այդ ծնծության բահերը սկանչելի բահեր են, բայց ավելի սկանչելի բահեր կան, երբ
երբ մարդ իր հավատքին համար Հիսուսի անունին համար գալածվի եւ ինք հաստատ կմնա իր հավատքին մեջ ու այդ ուրախությունը իրն է ոչ ոք չի կարարտել Հիսուսի աշակերտները սիրելիներ եւ որ Հիսուսի հետ էին ուրախ էին եւ որ Հիսուս իրենց կարդվեցավ դխրեցավ շփոթեցավ հուսադեցավ բայց եւ որ Սուրբ Հոգինը ստացավ անոն կացին վկայեցին Հիսուսի մասին Եվ նույնիսկ եւ սղոցվեցան, քարգոցվեցան, խաչվեցան, անոնք ուրախությամբ լեցուն էին։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, միշտ ասկերաչսած եմ նորեն կգրտեմ։ Աշխարհը թշվառտաբար երթալեն գչարանա, որովհետեւ սատանայի հետևորդներ, չար իշխաններ, չար ղեկավարներ գործեն մարդկային ճակատագիրը փոխել եւ այնպեսն էլ որ սատանային թրթումով որ իրենք այս աշխարհին դերն են եւ ինչ որ գուզեն դնել գնեն եւ իրենց դիմաց այս շատ իշխաններուն չար ուժերուն դիմաց արքենք եղողները քրիստոնյաներն են աշխարհի մեջ ամեն մարդ պիտի տարապի անպայման բայց քրիստոնյաները դաստաբադիկ ավելի ինչու Որովհետև քրիստոնյաները այս աշխարհի մեջ աղ եւ լույսն են։ Ինչպես որ լույսը սիրելիներ մութ դեղերը լույսի կբերե, այնպես էլ քրիստոնյաներու ներգայությունը Քրիստոսի սուրբ ավետարանը մեղքը կհայտնաբերե։ Մարդոց մեղքը քիչ մի վեճ այս մասը մի դեսնենք։ Եվ ինչպես որ աղը համ կուտաճաշի, այնպես էլ քրիստոնյաները ճշմարիտ հավատացյալները այս յանքի աղն են։ Անոնք է որ մարդոց կարտընցն են։ Անոնք որ չար ուժերը, սատանայի հետ փորձացող չար իշխանները չեն համբուժել քրիստոնյաները։ Եվ անոր համար է որ կհալացեն, ու պիտի հալացեն։ Եվ աչորտող դարիները ավելի պիտ վատարացնեն քրիստոնյաները ու նկատմամբ իրենց հալացանքը։ Բայց սիրելեն, մի վախտան, ավասի, Հիսուս կսե, այս բոլորս իսպեն ձեզի չսի եմ որ մորդարձունեցան։ Բայց հիմա որ այլևս հավատքի մեջ է, հիմա որ այլևս ոչ թե գատ կխմեք մանուկի մեջ, այլ բադար կուտեք, զորացեք, քաչ եղեք, որովհետև Աստուծո Սուրբ Հոգին մեզի հետ է, մեր մեջն է, եւ անոր հետ միասին հայրն ու որդին մեր մեջն է։ Հաջորդ համար, հինգերորդ համար, դեր Հիսուս կսեր, բայց հիմա գերտամ զիս գրգողին մոտ, Եթե ցեսնե ոչ մեկը գարցնե ինձ թե ուր գերտես։ Դեր Հիսուս սիրելներ վերնադար մեջ երբ սկսավ խոսիլ աշակերտերու, ըսավ անոնց 10-րդ գլխու 33-րդ համարի մեջ, որ գար ժամանակն ալցեզի հետ է, ատկե մեր ձիս միրի չտեսնեք։ Հիսուս խոսեցավ իր մեկումի մասին, բայց աշակերտերը կոյել մեկը չարծուց, որ դեր ուր գերտաս, հոգևոր իմաստով մեկը չուզեց հասկանալ։ Այո, Պետրոսը գնեցնենք սիրելիներ 10-րդ գլխու 36-րդ համարի մեջ Հիսուսին հարցուց. Դեռ ուր գերտաս։ Բայց Պետրոսի հարցումը մանկական հարցումի մեջ է, ինչպես մարդը իր բաբան երբ որ գնեցնե որ դու դուրս գնելե, բաբային ասե, բաբա ուր գնի երտաս։ Պետրոսը կարծեց որ Հիսուս ուրիշ կանաչ մգամ ուրիշ երկիր մը գնի երտա։ Անոր համար Հիսուսը սա իրեն որ որ ուր որ ես կերտամ, հիմա դու չես կերտամ կա։ Հետո բայց պիտի կաս, այդ նահատակության ճամպայեն Պետրոս։ Կամ 14-րդ գլխու 5-րդ համարի մեջ, եւ որ Հիսուսը սա ձեր երբիկ մի դելե, եւ ճամպան գիտեք, Թոմաս առաքյան դարձավ Հիսուսին ասավ, «Դեր չի գիտեք ուր գերտաս, այլ ինչպես գճանշնակ ճամպան գիտեն, ինչպես գրտամ ճամպան գիտնալ»։ Նորեն Թոմասի հարցումը Նույնական ճամփու մասին է, մինչդեռ Հիսուս հոգևոր իմաստով կխոսեր երկինք ելելու մասին, իր հոգով երտալու մասին։ Անոր համար Հիսուս այստեղ գսեր, հիմա գերտամ զիս ղրգողին մոտ, ով ղրգեց Հիսուսի աշխարհ, Աստված Հայրը, Հիսուս որմեն եկավ, և Հիսուս տկեց աշխարհը և որը վերադարձավ։ Հիմա իր աշակերտներուն գսեր, աշակերտներ, Ձեր միտքը տակավի նույթական է։ Դուք կմտածեք, որ ես մի երկար ուրիշ երկիր մգամ ուրիշ քաղաքում եմ։ Բայց ես իմ հորս հոգ ելել։ Տակավին չի ճանցակ, որ իմ հայրս
սիրելիներ հաջախ մեր կյանքի մեջ նույնիսկ հավատացյալներ երբ աստվածաշունչ կգարտան փոխանակ հոգևոր խորքը տապանցելու նույնական բաներու վրա կգետրոնան եւ հաջախ մարդուց մտքի մեջ գետրոնացում այս նույնական բաներու վրա եւ մորնանում հոգևոր ճշմարտությունը ասեմ որ աղանդավորներ միշտ այդպես են աղանդավորները մանրուկներ կգտնեն աստվածաշունչի մեջ իրենց շրջակից են դուրս գանել եւ մարդոց գուհեն մարդոց պետք է բդորելու համար բայց ավասիկ սիրելեն Հիսուս ուզե որ ավելի խոր կտապացեն իմաստությամբ շարժին եւ հասկնանք գիրոջ խոսքին իմաստը Եվ հիմա Հիսուս սիրելներ պիտի բացատրե իր աշակերտներում թե ինչու համար ինք երդիկ պիտի երդա ինչու համար իր հորքով պիտի երդա Եվ անիկա բարին պիտի երդա իր աշակերտներում Անցնին հաջորդ համարի բացատրության վեցերորդ համար Սակայն որովհետև այս բոլորը խոսեցածեցի ձեր սիրտերը բռնությամբ լեցվեցան Հիսուս կսե որ դուք հիմա ինչ չեք հարցներ որ ուր գերտան Ինչու՞, որովհետև ձեր սիրտերը դրդությամբ լեցված են։ Հիմա դուք կմտածեք ձեր մասին։ Ես մի դերտամ, եւ դուք կսկսեք մտածել, որ ինչ մինը նա մեր վիճակը։ Հիսուս ունենք մեզի հետ, մեզ պաշտպանող, մեզ խրատող, հիմա որ երթայինք, ինչ մինը նա մեր վիճակը։ Հիսուս ուզեր, որ աշակերտները ճշմարտությունը իմանային։ Գիշեր չէ, երբ որ Հիսուս խոսած էր իրենց մեջ երկարու մասին, եւ Պետրոս հարցուցած էր, որ դե ուր գերտաս, եւ Հիսուս ասած էր, որ հիմա դու չես կրվարկալ, բայց ես չեմ գիտաս, Պետրոս ինչ ասած էր Հիսուսին։ Չեմ գիտեր մյուսները, ընկերները չեմ գիտեր, բայց ես գարանտի գսեմ քեզ, յոս տայցնեմ։ Նույնիսկ եթե պետք է լա իմ կյանքս քեզի համար տալ, ես պատրաստ եմ քեզի մերնելու։ Քեզի կյանքս տալու։ Մյուս աշակերտներն ալ նույնը ասած էին։ Ուր է աշակերտներում հիմա այդ զորությունը։ Ինչու դրկված էին։ Ինչու ավոր դխրության մեջ էին։ Հուսահատության չափ դրկված էին անում։ Գիտեք ինչու։ Որդև անստասել ձևով կմտածեին։ Ինչ պիտի ըլաբեր վիճակը։ Հիսուս եթե երդա քահանայապետները ինչ պիտի լինեն մեզի։ Ուրեմն մենք գործանեցանք վերջ։ Անոն տակավին չէին գիտեր սիրելներ դիրոջ հոգևոր իմաստով անոնց մեջ ներբնակվելը։ Այսօր հավատացյալները կան, որոնք երբ նեղության դիմաց գտնվին, անմիջապես կսկսին հուսահատին, կսկսին իրենք մտածել, որ Երանի ծրած չլայի, Երանի մերկեի, կամ նույնիսկ մտածեն սուսայդը լավի մասին, անսաստանը լավի մասին։ Ինչու, որտեղ իրենց աչքի դիմաց ամեն ինչ կսեն նա, այլևս ոչ հույս կմնա, ոչ մեկ բան։ Սակայն, սիրելիներ, պիտի տեսնեք, որ մենք առանցին չենք։ Անոնք աշակերտները փոխանակ դրդմելու իրենց անձերուն համար, մտահոգվելու իրենց անձերով, Եթե հարցնեին Հիսուսի, որ դեր ուր պիտի երտաս, Հիսուս անոնց գրգին անգամ պիտի բացատրեր, պատասխաներ եւ պիտի բացատրեր մանավանդ թե ինչու համար պիտի երտար երկինք իր օրոքով։ Հաջորդ համարի մեջ այս մասին պիտի խոսիմ։ Բայց կուզեմ այստեղ երկու բան ասել դրդմության մասին։ Ինչ կնշանակե դրդմություն։ Դրդմություն կնշանակե չափազանց դխրություն։ Այնքան դխրություն, որ մարդ կրնա հուսահատին եւ հուսահատելով սրտապեկվի։ Եվ իմանանք, որ չափազանց հուսահատությունը, դրդմությունը մարդը առաջնորդի մեղքի։ Ինչու՞, որովհետեւ այլ իր վստահությունը կգործընցնե Աստծո նկատմամբ, այլ իր հավատքը կգործընցնե եւ գնա սատանային ծուղակի մեջ։ Գիտեք, որ սատանան բազմաթիվ զենքեր ունի մարդիկը հարվածելու։ Ամենամեծ զենքը սատանային հավատացյալները հուսախապեցնելն է։ Հուսախապությունը, հուսահատությունը, հուսալեկությունը
Հարցունը ամենը ահավոր մեղքն է քրիստոնյայի համար։ Երբ մարդ այլևս հուսալքված է, ամեն ինչ իրեն համար գործանած է, ինքն ալ գործանած է։ Եվ ճշմարտը բարձրացնել նույնիսկ հավատացյալներու կյանքի մեջ է գտնվի։ Երբեմն տեսած եմ, որ մարդիկ երբ մեծ ճշմարտության մոտ իմաց գտնված են, կամ գործընծուծած են իրենց մեկ հարազատը, մայր, հայր, եղբայր, քույր, զավակ եւ այլը, այնպիսի հուսալեկության մեջ ընկած են, այնպիսի անհուսության մեջ ընկած են, որ այլևս թե իրենց հավատքը գործընծուծած են, թե աստծո մեհերացած են, այդ պատճառով ալ դժվարտը բարձրանան, զիրենք իրենց սրտի մեջ առած են։ Ասեմ, որ կյանքը անակնկալ շատ ծանր ցնցումներով լեցում է։ Հեշտ պամը չէ օրինակ ծնողքի համար զավակի մգրումստը։ Հեշտ պամը չէ։ Հիշեցեք, որ նույնիսկ աստվածամայրը իր զավակը խաչի վրա կանգնած տեսավ, անարդար գերը։ Այո, սիրելիներ, անիկա խորունգ ծավ է, անիկա թերևս անկուժելի բերդ է, բայց միայն Աստուծո Սուրբ Հոգին է, որ մարդը կմխիթարե։ Եվ երբ մարդ իր սիրտը բանա Աստուծո Սուրբ Հոգին դիմաց, այդ ժամանակ է, որ կմխիթարվի։ Այլապես կգնա խելագարի, այլապես կգնա հուսալի, այլապես կգնա մեռնի։ Բայց Աստուծո Սուրբ Հոգին է, որ այդ մխիթարությունը, այդ զորությունը ունի։ Ահա հիմա հաջորդ համարի մեջ Հիսուս կբացատրի, թե ինչու համար իր երկինք երտալը, իր որոքով երտալը աշակերտներուն և հավատացյալներուն համար բարիք է։ Գսեթե Հիսուս, բայց ես ճշմարտությունը գսեմ ձեզի, ձեզի համար լավ է, որ ես երտամ, որովհետև եթե չերտամ, մխիթարիչը պիտի չգա ձեզի, իսկ եթե ես երտամ, զայն պիտի լրգեմ ձեզի։ Աշակերտները երբ լսեցին, որ Հիսուս իրենց մեջ պիտի պաշտվեր, ասի դրդմեցան, մտածեցին, որ ինչ պիտի լար իրենց վիճակը, սկսան գշրել իրենց կյանքի դիմաց գալիք նեղությունները, եւ տեսան, որ առանց Քրիստոսի իսկապես որ իրենց համար անկարելի պիտի լար ապրելը, բայց դեր Հիսուս Քրիստոսը ավասին այստեղ իր աշակերտները գսորացնե, եւ աշակերտներուն գայտնե, որ երբ Հիսուս ինք երտար իր օրը պարտքով բարսնալ, առանցի պիտի չկողմուր իր աշակերտները, այն իր երտանով անոնց պիտի ուղարկեր ինչը, ով, Սուրբ Հոգին, Սուրբ Հոգին, մխիթարիչը, ամոր պիտի մխիթարեր, պիտի կաչալերեր, սորացներ, ուսուցաներ, առաջնորդեր զանով, եւ Սուրբ Հոգին կանոն սիրելներ անոնց մեջ պիտի բնակեր, բնակվեր հավիտյանը։ Ավասին անորաբար է, որ դեր Հիսուս Քրիստոս այստեղ գսե, ձեզի համար լավ է, որ ես երտամ, որովհետև եթե չերտամ, Սուրբ Հոգին ձեզի պիտի չգա։ Սիրելիներ, եթե Հիսուս չերտար աշակերտներուն կյանքի մեջ, աշակերտները պիտի մնային մանուկ իրենց հավատքի մեջ, պիտի չհասունային։ Հիսուս ուզեց անոնցով են երկալ, որպեսի անոնք հասունային այլևս, գիտնային իրենց վրա պատասխանատվություն վերցնել, գիտնային Քրիստոսի գործը աշխարհի մեջ շարունակել, եւ այդ բոլորը միգնեին Սուրբ Հոգին զորության։ Աշակերտները փոխանակ Հիսուսը ֆիզիկապես իրենց մեջ ունենալու այս կավատարը բահբանելու, անոնք պետք է ընդհատառնային, որ Սուրբ Հոգին իրենց մեջ պիտի լար ամեն ուրեք, ամեն դեր, ու պիտի զորացներ զանով, եւ պիտի առաջնորդեր թեպի օրդություն եւ աշխարհի մեջ ավելիս տարածելու։ Հետևաբար, եթե հարցնենք, որ ինչ բանի համար լավ պիտի լար աշակերտներուն եւ մեզի, առաջին, երբ Հիսուս երկինք եկավ ու հորը աղաչեց, որ Սուրբ Հոգին կրկե աշակերտներուն եւ բոլոր ավատացյալներուն, աշակերտները իմացան աստվածային ճշմարիտ խորհուրդը, իմացան, որ
սուր երորդություն կոյությունի, այրը, որդին և սուր պոգին։ Եթե Հիսուս երկին չել էր, աշակերները սուր երորդության ասի մի դիմանային, ոչ։ Եթե պապա, Հիսուս երկին կելելով, կանի որ իր հոր մասին խոսած էր, և սուր պոգին աշխար հրգելով իր հոր կողմ է, աշակերները մի դիմանային, որ մեկ աստվածը կազմված է երեք անձերը, հայ, որդի և սուր պոգի։ Ավասիք սիրելներ, մարդը, մարդ արարածը աստվածային խորհրդի մեջ մնալ։ Մարդը հասկացավ, որ երկինքի մեջ սուրբ երորդությունը գոյություն ունի։ Երկրորդ, սուրբ հոգին կարուստով աշակերտները սիրելին է, ներ բնակվեցան սուրբ հոգին, այսինքն սուրբ հոգին իրենց մեջ բնակեցան, և ոչ միայն սուրբ հոգին, այս սուրբ հոգին են միասին, ովքեր, հայրը և որդին։ Այլ խոսքով սիրելներ, մենք հիմա, ամենքս, որ մգրտված ենք սուրբ երորդության անունով, մեր մեջ բնակված ունինք դիեզերտի արարիչը, սուրբ երորդությունը, հայրը, որդին և սուրբ հոգին։ Անոր համար, սիրելի եղբայրներ և բույրեր, գաղաչեմ ձեզի, մի վախնակ։ Դիեզերտի արարիչը մեր մեջն է, հայրը, որդին և սուրբ հոգին մեր մեջն է, մեզ գարաչնորդ է։ Եվ անոր համար, սիրելիներ, մենք Աստուծո սավակներն ենք, մենք դիեզերտի արարիչին զինվորներն ենք, ներկայացուցիչներն ենք այս կյանքի մեջ։ Սատանան այլևս ոչ մեկ իշխանություն չունի մեր վրա, քիչ ու մեր Հիսուս այս մասի մի խոսի, ոչ մեկ։ Եվ երրորդ սիրելիներ, սուրբ հոգին, որ իջներ աշակերտներու վրա, աշակերտները պիտի զորանային և Հիսուսի բրկության ավետարանը պիտի տարածեին աշխարհի մեջ։ Հիսուսի գործը պիտի շարունակեին։ Եվ այսօր մենք Քրիստոսի գործակիցներն ենք։ Ամենքս այլ ոչված ենք մեր ընտանիքներու մեջ, մեր շրջապատի մեջ, դեր Հիսուս Քրիստոսի մասին վկայելու։ Տեսեք սիրելիները, աղանդավորները, տեսեք մանավանդ Եհովայի վկաները, աղանդավոր են, ճշմարիտ Եհովային, ճշմարիտ Աստուծո վկաները չէ, այլ սնության վկաները, բայց համարձակությամբ ամեն դեր իրենց Եհովայի մասին խոսի։ Մինչդեռ հավատքը, որ մեր հավատքը, որ ճշմարիտ է, մենք ինչու համար վարանինք, դգարանանք, ամջնանք, վկայելու մեր տիրոջ մասին։ Ինչու համար վարանինք վկայելու սուրբ երորդության մասին, որ մեր մեջն է։ Ինչու համար ամջնանք մեր շրջապատին խոսելու բրկության մասին, Քրիստոսի բերած ավետարանի մասին։ Հավա ինչու համար է, որ մենք Քրիստոսի ծնունդը գտնենք և իրար կսենք Քրիստոս ծնավ և այդնեցավ, ձեզի մեզի մեծ ավետիս։ Ինչ կնշանակի ավետիս։ Բարի նուր, բարի նուր։ Եվ մեծ ավետիս կսենք, որ մեծագույն ավետիսն է, մեծագույն բարի նուրն է։ Ինչը Քրիստոսի ծնունդը, որո համար ծնավ Հիսուս։ Մեսի համար, որ ինչն է, մեր մեղքերը ները ու մեզ բրգե, ու մեզ դերը իր անունով մեր մեղքերը լվացած է, դերը մեզ սիրելներ բրկության ճամբու մեջ դրած է։ Մի չուզեին, որ ուրիշները դժողքի կրակեն բերենք Հիսուսին, սուրբ հոգին է, որ այս բոլորը մեր մեջ գնեն։ Եվ սուրբ հոգին աշակերտներու վրա պիտի անջեր դեր Հիսուս Քրիստոսի երկինք համբարմալեն ետքը։ Ահավասիք անոր համար Հիսուս նայցեք, գսեր 15-րդ գլխու 26-րդ համարի մեջ, եթե ես երկամ, զայն ձեզի պիտի լրգեմ, և Աստուծ մեկը բխի սուրբ հոգին։ Եվ սուրբ հոգին պիտի ինչներ աշակերտներու վրա Հիսուսի փառավորմեն ետքը։ Եվ որ Հիսուս փառավորվեր, այսինքն, եվ որ Հիսուս խաչվեր, հաղվեր, հարություն առներ և երկինք համբարմանալ, ավասիք այդ ժամանակ էր, որ սուրբ հոգին պիտի ինչներ աշակերտներու վրա ու պիտի զորացներ բոլորը։ Հիսուս երբ երկրի վրա և ֆիզիկապես մեկ տեղ էր սիրելներ, բայց երբ Հիսուս երկինք համբարձավ, Հիսուս ամենուրեք է սուրբ հոգին միջոցով, և անիկա է, որ ինքն է, որ մեր մեջ կբնակվի սուրբ հոգին մ
միջոցով։ Այդօր համար է, որ Հիսուս սկսե իր աշակերտներուն այստեղ, ցեզի համար լավ է, որ ես ձեր տանը։ Սուրբ Հոգին է, որ այսօր Քրիստոսի մարմին, այսին եկեղեցի միջոցով աստվածային այդ առաքելությունը կկատարի։ Եկեղեցին սիրելներ Քրիստոսի խորհրդական մարմինն է, և հավատացյալները անդամներն են։ Եվ մենք այստեղ երկրի վրա արդալով Քրիստոսի մասին է, որ կվկայենք, և մարդոց կավիտենք, որ Քրիստոս ինքը աշխարհ եկավ մարդի կրկնելու համար։ Աստուծո Հոգին սիրելիներ ամեն մարդու մեջ չի բնակիր, այլ Աստուծո Հոգին կբնակի այն մարդոց մեջ, որոնք իրենց սիրտերը կբանան Հիսուսի դիմաց։ Այն մարդը, որ Հիսուսի կհավատա, Սուրբ Հոգի մեջ կբնակի։ Այն մարդը, որ կհավատա, որ Հիսուս իրեն համար մեր իր մեղքերուն համար իր անուն տապեց, այդ ժամանակ Սուրբ Հոգին իր մեջ կբնակի։ Այդ ժամանակ է, որ մկրտվելով Սուրբ Երկրորդության դաջար կդառնա, Սուրբ Հոգի դաջար կդառնա, որտեղ իր զավակ կդառնա Աստծո և ժառանգակից Քրիստոս։ Եվ մենք փակ պետք է դամ սիրելներ Աստծո, որ Սուրբ Հոգին ցայնը լսեցինք, Սուրբ Հոգին երբ կանչեց, Սուրբ Հոգին բոլորին կկանչե, բայց Աստված մեր ականջները բացավ ու լսեցինք, և մենք ընդունեցինք դերը։ Լավ իմացեք, գամ չունի, որ մեկը քրիստոնյա ընտանիքի մեջ ծնի, որ բրկվի, կարևորը, որ մարդ գիտակցապա իր հոգին բանա Սուրբ Հոգին դիմաց, և ընդունի Հիսուս Քրիստոսի մահը և հանությունը իր մեղքերում և իր բրկության համար, այլապես մարդ չի կրնա բրկվի։ Հիսուսի շնորհքով է, որ բրկված եք մենք սիրելիներ։ Հիսուս ինքն է, որ Գալիլի հարցուց մեր բրկությունը խաչին վրա իր արյունը տապելով։ Եվ գաղաչեմ ցեզի, գաղաչեմ, մտածեք այս ճշմարտության մասին։ Հիսուսի համար սիրելիներ Տյուրին չեղավ մեզ բրկելը, ամբողջ մարդկության անեծքը իր ուսերուն առավ, մեր բոլորի մեղքերը իր ուսերուն առավ։ Դուք շատ լավ գիտեք, որ մեղքին բադիժը ինչ է, մահը։ Եվ մենք ամենքս արժանի էինք մեր մեղքերուն համար մերնելու, հավիտենապես մերնելու, դժոխքի մեջ այրվելու։ Բայց ինչ էր, Աստված այնքան սիրեց մեզ, որ իր զավակը տվավ, և Հիսուս աշխարհ կարող սիրելիներ, մեր բոլորին մեղքերը արա, մեր բոլորին անեծները արա, մեզ հավիտենական մահին կրկեց, և մեր դեղը ինք անեցքի դեր դարձավ, խաչեցավ, և իր հարությամբը մեզ փրկեց։ Ամաս սիրելիներ խորհուրդը, որ Հիսուս իր կյանքը տվավ բոլորի համար, իր անունը տապեց, և ամոր համար է, որ ոյև է մեկը այս աշխարհի մեջ, իր անձնական գործերով չի կրտարվել։ Բրկությունը Հիսուսի կողմէ դրված ծրի շնորհք է։ Սակայն երբ այդ ծրի շնորհքը կստանանք, այսինքն երբ որ Քրիստոսի արունով մենք կմակրվենք, բարտավոր ենք ապրելու Քրիստոսի կամքին ու խոսքերուն համաձայն սրբության։ Ոչ թե ասենք, որ Քրիստոսի շնորհքը ինձ կբրկե, հետևաբար ապրենք մեղավոր կյանքով, ոչ, այլ ամոր իր մեջ Սուրբ Հոգին ունի, Սուրբ Հոգին ուզած ձևով է, որ կապրի, և ոչ թե աշխարհի ուզած ձևով։ Եվ քանի որ սի սիրելիներ եկեղեցին Քրիստոսի խորհրդական մարմին է, Քրիստոսի հարսն է եկեղեցին։ Եվ մենք, եվ որ եկեղեցին ասեմ, չեմ ասում աշխարհ, մենք Քրիստոսի մարմինին անդամներն ենք, եկեղեցին ենք, հետևաբար մենք Քրիստոսի ինչն ենք, հարսն ենք, մեր տեսան հիմա երկինքն ենք, շուտով պիտի գա, շուտով պիտի գա իր հարսը իրեն միացնել, բայց մինչև Հիսուսի երկրորդ կառուցը, Հիսուս մեզի ղրկեց, ով Սուրբ Հոգին, որ մեզ ինչն է մեզ, մաքրե, կեղեցկացնե, պայծառացնե, սրբացնե, ինչպես որ հարսին անցյալին գարնեին, գտանեին պաղնիկ, լավ իրեն կմաքրեին, կզարդարեին, կկեղեցկացնեին,
որպեսի պեսան կար արնել զին և հաստարան դարին։ Ավասիք Սուրբ Հոգին սիրելներ այս կյանքի մեջ, եկած է մեր մեջը մեզ սրբացնելու համար։ Լավ լսեցեք, սրբացնելու համար, ինչու, որտեղ Աստված ասավ, Սուրբ եղեք, ինչպես որ ես Սուրբ եմ։ Հարցում ցեզի, մենք մեր անձնական կյանքով, մեր անձնական ճանկերով գրնանք Սուրբը լավ, գրնանք սրբանալ, բացարձա, ամենքս մեղավոր ենք։ Սուրբ Հոգին է, որ մեզ կսրբացնե, Սուրբ Հոգին է, որ մեզ իմաստություն ունի, կզորացնե, որ մեղքերեն ծերբազանին, մաքրվին, որպեսզի ինքնագիտակցությամբ գիտնանք, որ այս մեր արածը սխալ է, մեղք է, Աստուծո աջելի չէ, ուրեմն պետք չէ։ Եթե Հիսուս եկած չնար, եթե Սուրբ Հոգին եկած չնար, մենք այսօր ամենքս հետանոս կլինեինք և հետանոսներու մեզ կդապրեինք անարակ կյանքով, ամեն տեսակ բրձություն, մեղքույթյուն չուներ։ Եվ ասեմ սիրելի քույրեր եղբայրներ, երբ գնայինք այսօր մեր շուրջը, աշխարհը կուզե ետ վերադառնալ ինչին, իր հեթանոս կյանքին։ Այսօր դժվարտաբար այնքան ազատություն դրված է, այնքան ազատություն, որ իրականության մեջ ազատությունը իր ազգին, ազնվականին իմաստը գործընծոցած է և սանցարցակության վերածված է։ Այսօր ամեն տեսակ բրձություն կա, ճամփաներում վրա ոչ ամոթ կա, ոչ մետրոներում մեջ ամոթ կա, ոչ բասերում մեջ ամոթ կա, ամեն մարդ ինչպես ուզե գաբրի, և եթե պապ ուզես ասել, ասել ես ազատ եմ, այդ սանցարցակ ազատությունն է, որ դժմախտաբար գքանթե աշխարհը։ Անոր համար է, որ արաքյալը ասել ավադացյալներում, ըզգուշ եղեք, ազատությունը, Քրիստոսով ցեզին դրված ազատությունը սանցարցակության չվերածել, ըզգուշ է։ Ասիմ սիրելներ, հաջորդ համարին, 8-րդ համար։ Գսեն էր Հիսուս, երբ անիկակա, այսինքն ով, մխիտարիչը Սուրբ Հոգին, ցույց պիտի տա աշխարհի մեղքը, իմ արտահայտությունս և չարին պատասխան։ Հիմա դեր Հիսուս Քրիստոս այս 8-րդ համարը մինչև 11-րդ համար կխոսի Սուրբ Հոգին երեք թերակատարության մասին։ Սուրբ Հոգին սիրելներ կոչվի մխիտարիչ, հունարենով Պարակլետոս, լատիներենով Ավոկատոս, Ավոկատ, ինչ նշան Ավոկատ, Ավոկատ ու դուկը չէ։ Ավոկատ ինչ նշանակ է, աստապան, Պարակլետոս հունարենով կամ լատիներով Ավոկատոս կնշանակ է, աստապան, Սուրբ Հոգին մխիտարիչ և որ մենք հայերենով կոչենք, պաստապան է։ Ինչ է պաստապանին բարդականությունը։ Պաստապանին բարդականությունն է ոչ միայն պաշտպանել անմեղը, այլ մանավանդ մեղավորի մեղքը դուրս հանել, չէ, ծծել, Երևան բերել, հայտնել։ Ուրեմն այցեք այսեր Սուրբ Հոգին ներկայանա ինչով, որպես այն պաստապանը, որ աշխարհին պիտի հայտնե, և հայտնեց է, որ եկավ, ու կհայտնի մինչև այսօր, աշխարհին պիտի հայտնե ու հայտնեց, թե ինչ տեսակ մեղք գործեցին Հիսուսի նկատմամբ։ Որտեղ ինչպես որ Հիսուս եկավ և իր հորը մասին վկայեց, Հիսուսի երկին կելելև էր Սուրբ Հոգին եկավ, որու մասին վկայելու, Հիսուսի մասին։ Ավասին, հորը մասին որդին վկայեց, որդիի մասին Սուրբ Հոգին վկայեց, որոդև հայրը որդին և Սուրբ Հոգին մեկ միևնույն Աստվածն են, հետևաբար իրենց կամքը, կործնեությունը, ամեն ինչը զորությունը մեկ և միևնույն է։ Դեր Հիսուս այստեղ խոսիտ է Սուրբ Հոգին ինչ թեր պիտի ունենա աշխարհ գալով։ Հայցեք գսել, երբ անիկակա, ցույց պիտի տա ինչը, աշխարհի մեղքը, իմ արտահայտությունս
եւ ճարին դատաստանը։ Փնակրին բարելով ճիշտ բարերը եթե դառնալությամ ցարեսը բազանը սրելեն, մենք մսիկ մեգրապանությամբ եմ որ դառնալացի, բայց եթե ճիշտ բարած դառնանք գծվի, երբ հանիկա սուղոքին կա, պիտի անփաստանե աշխարը մեղքի համար, արդարության համար, դատաստանի համար։ Ինչ կնշանակի անպաստանել, անպաշտպանել կնշանակի մեղատրել, բարսավել, հրապարակել, լույսին բերել, նաև կնշանակի համոզել, թիմացինին համոզել, որ ասիկա սխալ է։ Ուրեմն ամասիկ Սուրբ Հոգին սիրելներ Տերը այս կյանքի մեջը անպաստանել է, այսինքն թե բարսավել է, մեղատրել է, հրապարակել է, լույսին բերել է սխալները եւ դե համոզել է մեղավորները, որ ինչն են ապաշխարել Աստուծո տարբան վստահի դիրոջ եւ հավիտենական կյանքի ժառանգի։ Գտեստեք Սուրբ Հոգին, թե մեկ օմեն շարիկը մեջտեղ կբերի, մեղքը մեջտեղ կբերի, թե մյուս կողմը մեղավորին կհամոզե, որ վերադառնա ապաշխարը։ Ասե, այս է սիրելի քրիստոնական մեր կյանքը, որ մենք պետք է սիրենք մեղավորը, ադենք մեղքը։ Ստակե, սիրենք մեղավորը, ադենք մեղքը։ Մինչև ընտանավես ավադացիալները ինչ կնեն։ Մեղավորը կադեն, նույն մեղքի իրենք կսիրեն։ Ադոր համար է, որ սիրելեն, հոգևոր մեր կյանքի մեջ աջ, աջում չէ կարցան։ Միշտ իշեցեն, ադեն մեղքը, սիրել մեղավորը։ Լավ, հիմա սկսենք այս երեք բաներ մասին, որ ես սկսել, աշխարհի մեղքը հայտնելու եմ մի դիկա Սուրբ Հոգին, հիմա հարկումս եւ ճարի դատապարտությունը, հաջորդ երեք համարների մեջ, մեկ առ մեկ Հիսուս ամոց մասին խոսի։ Անցնենք 9-րդ համարի բացառության, եւ Հիսուս սկսել։ Աշխարհի մեղքը, որովհետեւ ինձի չեն հավատալ։ Մեծագույն մեղքը ինչ է աշխարհի մեջ, ոչ ժառանգություն ունենը, մարդ սպանելը, որոն կանալը, շնանալը, դրա կործածելը, ինչ են այս, ինչ է մեծագույն մեղքը, մեծագույն մեղքը սիրելին է, ոչ ժառանգությունն է, ոչ դրա կործածելն է, ոչ մարդ, անոն, ահա որ մեղքերը, հայց մեծագույն մեղքը այն է, երբ մարդ Հիսուսի չի համարում։ Երբ մարդ Հիսուսի չի համարում, անհավատությունը մեծագույն մեղք։ Եվ եթե սիրելներ մարդիկ պիտի նայեն իրենց շուրջը, որ ով է ամենամեծ մեղավորը, ամեն մարդ ինքն տողնայի, որ ինք ճշմարտը մեզ կհավատա Հիսուսին։ Հիսուսի հավատալ կնշանակե Սուրբ Հոգին ունենալ իր մեջ։ Իսկ Հիսուսի չհավատալ կնշանակե Սուրբ Հոգին չունենալ իր մեջ։ Ցավալի գիտեք ինչ է ստեղծել, որ Հիսուս իր ստեղծած աշխարհ եկավ, բայց իր ստեղծած մարդիկ ինքն չընդունեցին։ Հովհաննես ավետարանի առաջին գլխում 10 և 11 համարների մեջ նայեք ինչ կսկսվի։ Աշխարհի մեջ էր անիկա, աշխարհը իր մոտ ստեղծվեցավ, սակայն աշխարհը ինքն չջանցավ։ Իր իսկ ստեղծած աշխարհ եկավ, բայց իր իսկ ստեղծած մարդիկը ինքն չընդունեց։ Անցնող շաբաթ 24 դեկտեմբերին ամենօրյա հիմն պատկանիս մեջ խոսեցա, ացադրեցի Մսուրի պատկերը։ Եվ ասի որ Մսուրի պատկերը եւ որ գնային տեսնենք որ Հիսուս որ դրված է Մսուրի մեջ, իր կովը Էշմը եւ Եզմը կա։ Եվ բացատրեցին խոսքից մեջ, թե ինչու համար Էշմի եզը կա։ Ոչ թե որովհետև Ախոնի մեջ էր անոր համար, որովհետև անոր մեջ, այդ պատկերներում մեջ աստվածաբանական խոմուկ նշանակություն կա։ Ինչ։ Եսայի մարգարին վերդով աստված կսե, առաջին կրխու երրորդ համար, Էշը, կամ եզը իր դերը կճանչնա, և Էշը իր մսուրը, բայց իմ ստեղծած ժողովուրդս ինձի չճանչնա։ Անոր համար Մսուրի պատկերի մեջ Էշն ու Եզը եկած են Հիսուսի գնային, որ դեռ կճանչնա, որ դերն է, արարիչն է, բայց իր ստեղծած մարդիկը
որ դրա մատուցում ունին չեն ճանաչտանը ահասիկ աշխարհի մեղքը սկսվում է աշխարհի մեղքը որ դերը ստեղծիչը աշխարհ եկավ եւ մարդիկ չճանաչացին ինչպես որ Հիսուս պատմեց չար մշակներուն արագը եւ որ տեսավ որ այդին դերը եկավ այդին դիրոջ զավակը եկավ ինչսին ըսպանենք ցայ որովհետեւ մեսի է լայքին աշխարհի ղեկավարները այդպես են ըսպանենք Հիսուսը որ աշխարհի դերը մենք ըլլանք եւ այդպես ավ միջև այսօր գործեր աշխարհի դերը ըլլանք այս չար ղեկավարները դարձյալ սկսելներ Դեր Հիսուս իբրև լույս եկավ այս աշխարհը իբրև լույս եկավ Բայց մարդիկ խավարը ավելի սիրեցին կան լույսը ինչու որովհետև անոնց գործերը չար էին Հովհաննես Ավետարանի Հովհաննես Ավետարանի 3:19 համարը ահա 60 հոգին աշխարհ եկավ հայտնեց աշխարհի մեղքը եւ համոզեց մարդոց որ բոլորն ալ մեղավորներ էին Մինչև Սուրբ Օգին գալը մարդիկ չէին ընդունել, որ իրենք մեղավորներ էին։ Հակառակորդ որ մեղքերու մեջ հատված էին, կեղտված էին, բայց չէին ընդունել։ Սուրբ Օգին աշխարհ գալով ցույց տվավ, որ իրենք մեղքի մեջ են, եւ թե միայն Հիսուս Քրիստոսի հավատալով է, որ գրնային իրենց մեղքի քերուտերեն դուրս գալ, սատանային իշխանութերեն դուրս գալ ու բրկվել։ Եվ Սուրբ Օգին սիրելիները համոզեց մարդոց, ցույց տվավ մարդոց իրենց մեղավորը լավը։ Սատանան մեր կողմեն մարդոց գործեր իր ձեռքի մեջ վայել, իր իշխանության մեջ վայել, համոզելով, որ մեղքը շատ լավ կյանք է, մեղավոր կյանքը շատ քաղցր կյանք է, Միսկոմ է Սուրբ Օգին մարդոց լրելյան գխոսել, որ Հիսուսին չհավատալով մեղավոր կյանքի մեջ կմեռնին, մինչդեռ միայն Հիսուս կգնա բրկվին։ Եվ ինչ պատահեցավ, աշխարհ այլափոխվեցավ։ Սուրբ Օգին ցայնը լսվեցավ խոր ադաշտերու մեջ։ Մարդիկ դարձ ունեցան, մարդիկ անդրադարձան, եւ անոր համար սիրելիներ արտընցան, որ բրկվին։ Աստված ինչու համար աշխարհ գրեց իր զավակը։ Որպես աշխարհը դատապարտել։ Ոչ։ Հովհաննես Ավետարանի 3:17-18 համարներու մեջ գսվի։ Որովհետև Աստված իր որդին աշխարհ գրեց ոչ թե որպես աշխարհը դատապարտել, այլ որպես աշխարհը գրե։ Ով որ գհավատանալու չի դատապարտել։ Իսկ ով որ չի հավատանալու արդեն իսկ դատապարտված է Աստուծո միածին որդին չհավատալու համար։ Դեսեք սիրելներ, Աստուծո որդին հավատացողը պիտի չտատապարտվի, Հիսուսի հավատացողը պիտի բրկվի, հավիտենական կյանքը պիտի ժառանգի։ Իսկ Աստուծո որդին չհավատացողը դժբախտաբար սիրելներ պիտի գործվի։ Եվ Սուրբ Օգին է, որ մնայուն կերպով, մնայուն կերպով Մարդու հոգիի մեջ կխոսի։ Սուրբ Օգին է, որ մարդոց դարձի արիններ ու դա։ Զուրդեր չէ, որ սիրելներ երբեմն իստամներ կամ ուրիշ կողմի պատկանողներ երասի մեջ կտեսնեն դերը եւ հարց կունենան։ Հազարավոր օրական դասնյակ հազարավոր մարդիկ Քրիստոսի կտարան։ Ինչպես ով խոսեցավ անոնց Քրիստոսի մասին։ Սուրբ Օգին Սուրբ Օգին է, որ լրելյան երազի ճամփով մարդոց մեջ է, քարոզիչներու մեջ է, դեպքերու մեջ է, ոյը մեջ եղերության մեջ է, Սուրբ Օգին գխոսի եւ համոզել կուտա մարդոց, որ մեղավոր է։ Սիրելի քույրեր եւ բարեներ, ամոր մեզ մեն, սկսյալից մեն, ասեմ որ, ինքը մեղավոր չէ, ուրեմն իր մեջ Սուրբ Օգին չկա, Ամենից մեղավոր է։ Եվ ով մեզի ցույց տա, որ մեղավոր է, Սուրբ Օգին։ Բայց նաև սիրելներ Սուրբ Օգին մեզի ոչ թե այնպես է մեղավոր է սիրելներ, այլ Սուրբ Օգին մեզ կմաքրի, կզարդարի։ Գուզե որ մենք այդ մեղքեն դուրս գանք,
Չի պատմեմ միանս էլ որ ես մեղավոր եմ, ես մեղավոր եմ, ես մեղավոր եմ։ Եթե այդքան մեղավոր ես, ուրեմն մի գործունես։ Սուրբ Հոգին ուզե որ գիտակցել է այդ որ մենք մեղավոր ենք Հիսուսի սուրբ շնորհով մաքրվին։ Հզորանան Աստուծո արժանի սավակներն ան, որպեսզի կարողանան երկինք հասնել։ Պետք է ամեն մարդ իմանա, ամեն մարդ առանց Քրիստոսի մահվան եւ հանութիան եւ ամբարձման հավատալու բրկություն չկա։ Ով որ չի, ով որ գսե որ ես Քրիստոսին հավատամ, բայց չեմ հավատալ որ ինքը մեռած է, հանութուն առած է եւ ամբարձած է, բրկություն չունի։ Քրիստոս բրկությունը մեզի գուցասիրն է, երբ որ մենք հավատանք, որ Քրիստոս ինքն մեռավ, հանութուն առավ, մեր մեղքերուն համար։ Նայեք Ռոմայցներուն նամակի մեջ երրորդ գլուխ 23-26 համարներու մեջ Հովհաննես Առաքյալն ասել։ Արդարը, թե մենք բոլոր մարդիկ մեղանչեցին եւ Աստուծո արքեն զրկված կմնան, սակայն Աստված ծառով կարտրացնե իր ծրի օրեն բարգեված շնորհովը Քրիստոս Հիսուսի փրկագործության միջոցով։ Որովհետեւ Աստված նախասահմանեց, որ Քրիստոս իր տված արյունով քաղության միջոցը լանոց, որոնք իրեն գաղանան։ Անցյալի մեջ Աստված իր արդարությունը ցույց տուդա անհիշաչակը տվելով մարդոց գործած մեղքերուն, իսկ ներկայիս նույն իր արդարությունը գայտնե մեղքերուն թողություն շնորհելով, ցույց տալով թե արդար է ինք և դարտարացնե ոյևէ մեկը, որ Քրիստոսի գավանա։ Աստված արդար է և դարտարացնե բոլոր ամոնք, որոնք Քրիստոսի գավանա։ Քրիստոսի գավանա, ուրեմն արդարացված է։ Որովհետև քիչ մեր չի խոսիմ, Աստված երբ որ մեզի նայի, մեր մեջ իր որդին է, որ պիտի տեսնե, իր որդին արդարությունը, եւ այդպես է, որ մեզ պիտի արդարացնե։ Այնապես, եթե Աստված մեր անձնական կյանքին նայի, մենք արդարանալ, ոչ, մենք մեղավոր ենք այնպես։ Մարդիկ սիրելներ, Հիսուս Քրիստոսի չհավատալուն համար ոյևէ արդարություն ունի չունենան Աստծո առջև։ Հիսուսի կասավ, դեսանդաս կրած, Հովաննես Հավետարանի 15-րդ գլխու 22-րդ համարի մեջ։ Նայեք ինչ ասա Հիսուս։ Եթե աշխարհ եկած չլայի, չլայի եւ ոսա չլայի իրենց մեղք պիտի չունենային։ Բայց հիմա իրենց մեղքին համար ոյևէ արդարացում չունի։ Եվ ոսա Սուրբ Հոգին ասեցնել է, Սուրբ Հոգին աշխարհի մեղքը կհայտնի։ Գամ մարդ Հիսուսի գավաթա, գամ աշխարհը ու գբրկվի, եւ գամ մարդ գմերժե Հիսուսի ավադա ու հավիտենապես գգործվի։ Հիսուսը սավ հրյալ եկավարդերում 8-րդ գլխու, Հովաննես 8-րդ գլխու 23-24 համարներում մեջ։ Գգարտամ Հիսուսի սուրբ խոսքերը։ Ահա ասուր համարս իցեզի, թե ձեր մեղքերում մեջ կլիմերնի։ Այո, եթե չհավադար, թե ես եմ, դուք պիտի մեռնեք ձեր մեղքերում մեջ։ Եվ հրյալ ղեկավարները, երբ որ Հիսուսը սպանեցին, երբ որ Հիսուսը դատապարտեցին ինչսի Պիլատոսին, անոր արյունը մեր եւ մեր սաղավարը կրտնել է։ Գիտեք ինչ մեծ դատապարտություն է դա։ Գիտեք ինչ մեծ դատապարտություն է։ Երևակայեցեք, որ Աստված երբ ունեցես մի մեկը ասե Աստուծո մեղքը իմ քրտուս եւ սաղավարուս տորդելուս կրտնել է։ Ահա որ անեցքը Հիսուս եկավ որ անեցքը մարդոց վրա է առնել։ Հրեա ղեկավարները ուզեցին որ անեցքը իրենց վրա եւ սավակին վրա մնա։ Այսօր սիրելեր աշխարը չի գիտեր որ ինչ կնեն։ Հիսուս եկավ բրգելուս իրեն։ Աշխարի մարդիկ բրջի դսե որ չէ չեն ուզեր բրգելու։ Մենք ուզենք սատանայից հետ իր մեջ գործալի։ Մարդիկ դժոխք ավելի գրախ ընդրեն, քան թե դրախ դժոխք։ Ասկին 10-րդ համար գսե իմ արտարությունս, ուրեմն բիդիկա Սուրբ Հոգին նաև հայտնի իմ արտարությունս, որովհետև ես որս հող գերտամ եւ այլևս մի քիչ դեստեք զինս։ Սուրբ Հոգին սիրելներ նաև մարդոց ցույց տուդա թե դեր Հիսուս Քրիստոս ինչ է արդար է։ Հայկական ղեկավարները ինչպես ներկայացին Հիսուսը։ Հիսուսը ներկայացին որպես այոյիչ, որպես օրենքներ խախտող, որպես խաբեբա, որպես դիվահար եւ որպես ոչ ռակորց Հիսուսի նկատմամբ, Հիսուսի հանդեպ
զրպարտություններով, չար վկայություններով, սուտ վկայություններով մահվան դատապարտեցին Հիսուսը, չէ՞, ուրեմն, ինչ ասին հրեա ղեկավարները իրենց ժողովրդին, մենք Աստուծո համար մեծ փարիք ենք որ գնենք Հիսուսը սպանելով, որովհետև ասին որ Հիսուսը մեղավոր մեկն է, խաբեբա մեկն է, եթե սիրելին էր Հիսուսը խաբեբա մեկը, հայուի ինչ կլա, Հիսուս իր գերեզմանեն դուրս կուկա, բացարձա, ուրեմն Հիսուսի հանություն արդելը և երկինք իր հորը քով բարձրանալը վկայություն է, որ Հիսուս ճշմարիտ Աստուծո որդի է, որ Հիսուս արդար է, որ Հիսուս Մեսիան է, բրգիչն է, ամորաբար է, որ Սուրբ Օգին մի դա և պիտի հայտնեքս է Հիսուս իմ արդարությունս, որով դեր ես հորս հոգ երդա, եթե Հիսուս ինքը ճշմարիտ չլար, հայրը հավություն պիտի չդար Հիսուսին, և զինք իրկով պիտի չբերեր, ահավասիք Հիսուսի հանություն արնելը և երկինք համբարնալը մեծակույն փաստն է, որ Հիսուս ինք Մեսիան է, Աստուծո որդին է, և դագավին հրյաները գույր է, և դագավին աշխարը գույր է, ու այս բոլոր ճշմարտությունները չեն տեսնել, Սուրբ Օգին սիրելն ճշմարտություն հայտնող է, որովհետև Աստուծո օգին է, ինչպես Հիսուս ինք եկավ ճշմարտություն հայտնեց որը մասին, Սուրբ Օգին ալ եկավ ճշմարտություն հայտնելու դեր Հիսուս Քրիստոսի մասին, որով որ Սուրբ Օգին աչքերը բանա, հիշեցեք սիրելները, Հիսուսի խաչին տակ հարյուրավետը, երբ որ տեսավ ամեն ինչը, ինչ հայտարարեց, իսկապես որ այս մարդը Աստուծո որդին է, այնպես այս սիրելները, այն մարդիկը որ այսօր չեն ավատա, երբ Սուրբ Օգին իրանց աչքեր կբանա, երբ իրենք իրենց սիրտը չեն խստացնել ու գտնունին Հիսուսի ճշմարտությունը, այն ադեմ պիտի հայտարարեն, որ իսկապես որ Հիսուս Աստուծո որդին է, այս բոլոր փաստերը վկայությունները ցույց տա, որ Հիսուս Աստուծո որդին է, և շատ կարևոր բանն ա նաև այստեղ ուզեմ ասել մեր արտահայտության մասին, նայեցեք սիրելի քույրերի ղայրներ, դեր Հիսուս Քրիստոս երբ որ եկավ մեզ, մեր մեղքերը դերեց, իր արյունով մաքրեց, մենք որպես մարդ դարձյալ մեղավոր ենք, չէ, դարձյալ մեր մկրտութենը մեր չմեղքերը գործենք, անորաբար եկեղեցին հաստատած է ինչը, Քրիստոսի խոսքին համաձայն, ապաշխարության կարգը, որ մեր անգամ մենք ապաշխարենք, այսինքն լվանք, լանք մեր մեղքերը Աստուծո դիմաց, բայց նա նշել, որ մենք սիրելեր արդարացված ենք Հիսուսի արյունով, երկու համարներ ուզեմ ձեզի կարդալ, Պողոս առաքյալի խոսքերը, նախ երկրորդ Կորինթացի 5-րդ գլուխ 21-րդ համարը, Հիսուս գսել, Աստված մեզի համար մեղքի պատրաստ կրավ Քրիստոսը, անգործնալ մեղք գործած չէ, որպեսզի անոր միանալով արդարանանք Աստուծո համար, Հիսուսի միանալով արդարանանք, երկրորդ Հրոմայեցի 4-րդ գլուխ 24-րդ համարի մեջ առաքյալը գսել, Աստված մեզ եւս արդար պիտի համարե մեր հավատքին համար, որովհետև կհավատանք իրեն, որ մերելներեն հարուցարեց Հիսուսը, մեր դերը, որ իր կյանքը տվավ մեր հավատքներ չնչելու համար, և հարություն արավ մեզ արդարացնելու համար, հետևաբար սիրելներ, երբ որ դատաստանի ժամանակ գանքնինք, Աստված մեզի նայի, մեր մեջը պիտի տեսնե ինչը, մեր հավատքը Հիսուսի հանդեպ, երբ որ մենք Հիսուսի կհավատանք, Հիսուսի հետ արդարացված միտևար, որդև Հիսուս մեր գրուխն է, մենք մարմինն է, եթե գրուխը արդար է, ուրեմը մարմին ալ բիտի արդարացվի, ամորավար Աստված եվ որ մեզի նայի, բիտի չտատապարդեմ ես, այլ բիտի արդարացնեմ ես, որու արյունով, Հիսուս Քրիստոսի արյունով, մինչդեր ամբո Հիսուսը չունի, բիտի չտատապարդեմ, այլ պիտի տատապարտվի, անորամար է, որ Հիսուս ասել, իմ արդարությունս, որդեն ես որս հոգ երտամ, և այլս պիտի չտեսնեք զիս, պիտի չտեսնել Հիսուսի այն մարդիկը, որոնք Հիսուսը արդար չեն նկատել, և Հիսուսով չեն արդարնա, մինչդեր իմ արդարությունս այլևս օրենքի գործակութենեն չի կա, այլ Քրիստոսի անդեպ ունեցած հավատքես,
Եվ այդ արտահայտությունը Աստծո մեծ արտահայտությունն է հիմնված հավատքի վրա։ Հավատքի վրա։ Եվ որ կհավատանք Հիսուսին, դերը սիրելներ պիտի արտարացնե մեզ իր որդին արյունով։ Ամեն։ Եվ վերջին համարը այսօրվա Սերդոթյան 11-րդ համար, ուրեմն Սուրբ Հոգի մի դիկար աշխարհի մեղքը հայտնել եւ համոզելու մեղավորներուն որ դառնալ, Սուրբ Հոգի մի դիկար Հիսուսի արտարությունը ցույց տալու, որ Հիսուս արտար է եւ իրեն հավատացողները պիտի արտանան, երրորդ Սուրբ Հոգի մի դիկար ինչ հայտնելու։ Չարին կադաստանը, որովհետև սատանան այս աշխարհի իշխանը արդեն իսկ կադաբարտված է։ Սուրբ Հոգին նաև սիրելներ եկավ, բիդիկար ու եկավ բացահայտելու դեր Հիսուս Քրիստոսի մահով եւ անութիւն սատանային բարդությունը, կադաբարտությունը։ Մինչեւ Հիսուսի աշխարհ գալը բոլոր մարդոց հոգիները, որոնց էլ հիմնակը կտնեին սատանան, անոն արդար մարդիկ լային կամ բատ մարդիկ, բոլորին հոգիները սատանայից էր հիմնակը։ Եվ սատանան այս աշխարհի ինչն է, այս աշխարհի իշխանը։ Ինքը իր իշխանությունը, իր թագավորությունը դարացած է, ինքը այս աշխարհին դերը կդարձնի, ինքը անոր համար սիրելին է, ամեն ինչ իր ձեռքին տակ է։ Հիշեցեք փորձության ժամանակ, եւ որ սատանան Հիսուսը փորձեց, Հիսուսին ինչ ցույց տվավ սատանան, աշխարհի բոլոր թագավորությունները, հարստությունները, որովհետեւ ինչու, որովհետեւ բոլորը իրեն կպատկանեն, ինքը իր ձեռքին տակ առած է։ Անոր համար սիրելներ, սատանան ինչ մտածեց։ Սատանան թրթեց հրեա ղեկավարները, հրեա կրոնական առաջնորդները, որ Հիսուսը խաչեն, Հիսուսը դատապարտեն մահվան։ Ամեն մեկ կայլափոխին չար սատանան թրթեց ծանոթ։ Մինչև իսկ գրծավ խաբել հութան Հիսուսի աշակերտները մեկը, անոր համար տեսան ինչ կսերով անես ավիդարանիչ, հութան սատանան հութային մեջ մտավ։ Եվ հետևաբար սատանան այն հույսը ունեցավ, որ եթե Հիսուսը սպանե, Հիսուսի օգին որո՞նց ձեռքը պիտի առնեմ։ Իր ձեռքը պիտի Հիսուսն իր ձեռքի մեջ առնե, եւ այս աշխարհի Աստվածը պիտի ընդառ սատանան։ Ըստակ է, անոր համար սիրելներ թրթեց չար ղեկավարները, հրեա ղեկավարները, մինչեւ որ Հիսուսը մահվան դատապարտեցի։ Երբ որ Հիսուս խաչի վրա բարձրացավ եւ աշխարհի բոլոր մարդոց մեղքերը իր վրա առավ, եւ վերջին խոսքը կամ խոսքերը 7 խոսքը ասավ Հիսուս, խոսքերը մեկը խաչի վրա ասավ, Հայր, ներե իրենց, սատանան գիտեց, որ ինչ եղած էին, բարդված է։ Անոր համար վարը գտնվող չար ղեկավարներու միջոցով սատանան ինչ ասավ Հիսուսին, փորձեց խաչի վրա։ Եթե դու Աստծո որդի ես, խաչե բարի չի որ քեզի հավատալ։ Հարցում, Հիսուս խաչեն գրնար բարի չներ, անպայման գրնար չներ, բայց եթե Հիսուս խաչե բարի չներ, ինք բարդված միներ լար սատանայի է, մենք հրգված միներ չլայի։ Անոր համար Հիսուս խաչի վրա անգամ այդ փորձության հաղթեց, իր արունը թափեց ու մեզ քնեց մեղքի կերուտներ, սատանայի իշխանություններ։ Անոր համար սիրելիներ, մենք այլևս սատանայի իշխանության տակ չենք գտնվի, մենք կգտնվի Քրիստոսի իշխանության տակ։ Մենք Հիսուս մեզ խավարի իշխանություններ դուրս բերավ եւ բերավ իր լույս ակամորության մեջ։ Անոր համար Հիսուսը ասել, չարի դատաստանը միտը հայտնես ու փոքի, որովհետեւ սատանան այս աշխարհի իշխանը արդեն իսկ դատապարտված է։ Ասկի առաջ Հիսուսը ասավ, որ սատանան դատապարտված է։ Ինչ կնշանակի դատապարտվին, դատապարտվին կնշանակի, որ անոր վճիրը որոշված է։ Ինչ է սատանայի վճիրը։ Դժոխքի մեջ ինա, գործվի։ Հիմա, երբեղի մի ունենա անիկա, Քրիստոսի երկրորդ կառուցին։ Գարտացեք հայտություն Հովանու, 20-րդ գլխու, 7-10 համարները։ Այնտեղ պիտի տեսնեք, որ ինչպես, երբ Հիսուս վերադառնա, սատանան հալսարվում, պիտի դժոխ գրագի ծծուփի լիճն է դե, և այնտեղ դժոխքի մեջը սատանան ինքնա գիտի այն։
Հետո պապան սիրելի քույրերի հետ բայց Սատանան որ այսօր ինչպես Պետրոս Սարակյանը ասել իր առաջին Պետրոսի նամակի 5-րդ գլխի 8-րդ համարի մեջ արույցի մեջ գմռանչե եւ գնելու համար մեկը կփնտրե բայց Սատանան թատաբարտված է Սատանան Քրիստոսի մահով անզոր դարձած է Մեսի կմնա որ սիրելիներ մեկ Հիսուսի կապված մնան Սուրբ Հոգիով զորացած է նա Երբ որ մենք Սուրբ Հոգիով զորացած ենք, Սատանան մեր վրա իշխանություն չունի։ Այս գլխու վերջավորության Հիսուս մի դեսի ապատացյալներում, մի վախնակ, որովհետև ես հաղթեցի աշխարհին։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, մենք հաղթական Հիսուսի հաղթական սավակներն ենք։ Մեր վրա Սատանան ոչ մեկ իշխանություն չունի։ Այնքանադեմ, որ մենք Հիսուսին կապած մնանք։ Այնքանադեմ որ մենք մեղքին քերի չենք մնալ այնքան ադեմ որ մենք ինքնակիտակցությամբ ապաշխարության արցունք կտապենք դիրոջ ներումը կխնդրենք եւ Սուրբ Հոգին կխնդրենք որ մեզ զորացնի որպեսզի նույն մեղքերը չկործեն ոչ թե ասենք որ էհադ եւ վնասի աստված բաբա մեր մեղքերը գները այսօր կործեն վաղ երկանք մեղա աստուծո աստվածա դիտեսե աստված ողոցուն շնորհես քեզի գները այդպեսի բան չկա Աբաշխարելուն վերջին աստիճանը այն է որ նույն մեղքերը չկործես աստուծո հոգին խնդրես որ զորացնի քեզ հետևաբար սիրելիներ ամփոփելով այսօրվա սերտությունը ասեմ որ Սուրբ Հոգին աշխարհ գալով հայտնեց ու գհայտնե աշխարհի մեղքը մեղավորներուն լրելյան գխոսի Եվ կհամոզի ապաց, որպես աստաբան, որ ետ դառնան իրենց մեղավոր վիճակը, Սուրբ Հոգին կհայտնե մարդոց մեզի Քրիստոսի արդարությունը, ճշմարտությունը, թող ո՞ւ եւ իմենը ձեր սրտի մեջ գասկապ չունենա, որ Հիսուս ճշմարիտ է կամ ոչ, Սուրբ Հոգի ուրեցողը չի գասկացի, որովհետև Սուրբ Հոգին կհայտնե, որ ճշմարիտ է Հիսուս, որ հայրս ինքն մերելներին հարուցանեց, Եվ համբարձուց գովը երկին եւ որը աչքովը նստացել եւ Սուրբ Հոգին Սատանան կտատապարտե տատապարտած է այն եւ գսորացնի համատացյալները որպեսի կարողանան վիշապներու գալիչներու վրա ենկալել եւ չիգավորվի բացարձակելու Թող Աստուծո Հոգին սիրելեն մեզ օրե օր զորացնե մենք երբեք չնամոր մեր անձնական Արդարության վրա վստահին, ինչպես Եսայի մարգարեգս է 64-րդ գլխու 6-րդ համարի մեջ, որ իր անձին, իր գործերու արդարության վստահողը աղդոտ լատի մեզ ամն է, այլ մենք վստահին Քրիստոսի արդարության, մեր աչկերում ուղենք իրեն, Սուրբ Հոգիով լեցվին, թարնանք իրեն համար օրդնյալ զավակներ, որպես երբ Աստված մեզին այն, մեր մեջ տեսնե իր որդին պատկերը, իր որդին արդարությունը եւ մեզի հավիտնական կյանքին առաջնորդ է։ Ամեն։ Խորանինք սիրելիներ, աղոտ պարսացնենք ձնյալ մեր բրջին, խնդրենք, որ Տերը իր կյանք տվող կալուստով մեզ ողորմին, ողորմին այն մեր ազգին, հայրենիքին, դաղաչեմ սիրելիներ, Քրիստ աղոթենք մեր հայրենիքի, մեր ազգի բնութիան, ապաշխարության համար, ամբողջ քրիստոնյա աշխարհի համար, եւ որ Սուրբ Հոգին բոլորի օգին եմ խոսի, Հիսուս ծնի բոլորի սրտերում մեջ։ Խոնարհի միասին։ Հանուն Հոր, եւ օգույն սրտով ամեն։ Հոր առաջագից կան, Դու որ մարդոց ծրբության համար այսօր սիրով գույսեն ծառային երբարակը սկսեցան։ Ամենուն կյանք տվող ու կարուստովը ողորմեմ եսի, ով Աստված։ Դու որ հոր Եսուր Հոգին ենք անմաչելի լույսեն ծածկված, կերոպիական հատորի մեջ կանջի, այսօր սիրով խանցարուրով պատմեցար և անհանգելու լսուրը տրվեցար։ Ամենու կյանք տվող ու կարուստովը ողորմեմ ես, ով Աստված։ Հարած տակավոր,
Թում որ անջատ խորանությանը մարդոց սրբության համար է։ Այսօր մեղքի պատճառով մահվան դադարված անձս հավիտենական կյանքի մեջ սիրով նորոգ է եւ ամենուր յանք տվող քո կամուստովը ողորմել ես ով Աստված ամեն Yeah.
դիանը սավիդենից ամեն, որ միանք երեմքի շնորհացս դրբով մին երկայք խաղաղություն, եվ դեր Իսուս Քրիստոս երինցիան ձեզ ընդ ամենեսիանը, ամեն, աստված ձեզ ետ ամգործանք ձեզ ունենաստան։